Թեև նախկինում տեխնիկան մեծ դեր չէր խաղում մարդկանց կյանքում, այդուամենայնիվ այսօր արդեն առանց տեխնիկայի կյանքն անիրական է թվում։ Թե աշխատանքում եւ թե առօրյայում համակարգիչը դարձել է շատերի անբաժան մասնիկը, որը թույլ է տալիս արտաքին աշխարհի հետ կապ հաստատել ավելի արագ, դյուրին եւ ինչու ոչ քաղաքագիրտ ճանապարով։ Համակարգչային խանութ-սրահների պակաս մեր օրերում կարծես թե չի զգացվում, սակայն ոչ բոլորն են առաջարկում որակյալ տեխնիկա ներգրված անմիջապես ԱՄՆ-ից։ Այս հարցում կարող եք վստահել Սայաթնովա 33 հասցեմ տեղակայված 3D Planet խանութ-սրահին, որն առաջարկում է որակյալ եւ մաչելի թվային տեխնիկայի ընտրանի։ Խանութ-սրահից կարող եք ձեռք բերել համակարգիչներ, ֆոտոապարատներ, տեսախցիկներ, iPad-ներ եւ համակարգչային տեխնիկայի համար նախատեսված ձեզ անհրաժեշտ բոլոր պարագաները։ Խանութ-սրահում ներկայացված են վերջին սերնդի Toshiba, Dell, Asus, Sony Vaio, Apple, Lenovo ապրանքանիշերի նոթբուքեր, որոնք լայն տարածում ունեն ողջ աշխարհում եւ հայտնի են իրենց բարձր որակով։ Խանութ-սրահից նոթբուք գնելու դեպքում տրվում է 2 տարվա երաշխիք։ Ֆոտոապարատների տեսական ու պակաս խանութ-սրահում եւս չի զգացվում։ Այստեղ կարող եք ձեռք բերել Canon, Sony, Nikon, Panasonic, Kodak, Fujifilm ֆիրմայի ֆոտոխցիկներ։ 3D Planet խանութ-սրահը ներկայացնում է նաեւ աշխարհաարչակ Apple ֆիրմայի iPad-ներ, իսկ շատ շուտով վաճառքի կհանվի նաեւ iPhone-ների տեսականին։ Ի դեպ, խանութում ներկայացված տեխնիկան կարելի է ձեռք բերել նաեւ ապառիկ տարբերակով 0% կանխավճարով։ Ապառիկի ձևակերպումը կատարվում է անմիջապես տեղում։ Խանութ-սրահը համագործակցում է VTB Bank-ի, Unibank-ի, Ineco Bank-ի եւ Արցախ Bank-ի հետ։ Կանխիկ գնումների դեպքում գործում է 5-ից 10% սեղչ։ Խանութ-սրահում պարբերաբար անց են կացվում նաև հատուկ ակցիաներ, այնպես որ երկ մտելու կարիք չկա։ Պարզապես այցելեք Սայաթնովա 33 հասցեմ տեղակայված 3D Planet խանութ-սրահ եւ համալրեք ձեր կենցաղային տեխնիկան բարձրորակ եւ անմիջապես Ամերիկայից բերված հանրահայտ եւ որակյալ ապրանքանիշերի տեխնիկայով։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք զանգահարել 54 53 78 հեռախոսահամարով։